Ավելի ավագ սերնդի մամաները հիմա մեզ դիտելով մտածում են, որ այնքան ավելի հեշտ է հիմա կյանքը, չէ՞, տեխնոլոգիական առաջընթաց, տարբեր ծրագրեր կան կյանքը հեշտացնող, ուղղակի տես, Լիլի, ինձ մեկ-մեկ ինչ ա թվում, որ այսօրվա մամայի ամենագլխավոր խնդիրը այստեղի հոգեբանական եւ ուղեղի մակարդակում դա այն է, որ մենք մեր երեխեքին պատրաստում ենք չգիտեմ ինչին։ Այսինքն առաջ մամաները գիտեին մոտավոր աշխարհը ինչպիսինն է ու ինչ հմտություններ է պետք փոխանցել բալիկին։ Իսկ մենք հիմա, քանի որ հաճախ խուճապի մեջ ենք եւ նենց չէ, որ անիմաստ ենք խուճապի մեջ, աշխարհն է խառը, մենք փորձում ենք այս տարիների ընթացքում նաեւ իրանց էս էլ սովորեցնել, սրան էլ պատրաստել, համ ուժեղ լինի, համ էմոցիոնալ առումով տեղը լինի, համ էս իմանա, համ էն սպորտը, ու արդյունքում իհարկե հաճախ լարվածություն է այդ իրա հետ բերում։ Համաձայն եմ, բայց ինձ թվում է մեր ծնողները ինչքան էլ գիտեին, ինչ իրականության մեջ ենք մեծանալու, կարծում եմ մեր սերնդակիցները շատ էքստրեմալ պայմաններում են մեծացել, որովհետև եթե նկատել ես, մեր սերունդը ինչ որ տեսավ շատ ավելին, քան նախատեսվում էր։ Այ ճիշտն ասած, մենք կեսից գոհ կլինեինք։ Կեսից հետ եմ նայում, ասում եմ, բայց ինչի հենց մեր ժամանակահատվածում այս ամենը պիտի տեղի ունենա։ Մենք խառը, բայց մենք շատ ամուր սերունդ ենք, ասեմ քեզ։